Калиточка. Вот еще солнышко. Ой. Շատ դժվար նվագակցել եմ դրել դաշտում ու չեմ Արցունքներ չգան, ասում են չգան, ձեզ համար են ման, ասում են կգան, բարյում հիմա, տաղերքը կգան, առեն լույսը տան, որ մոտ աչքերից, արցունքներ Տաղերքը չկա, գնացին չկա, մայրովից ոգված, արձիվներ դարձա, տաղերքն ուշացա, որ նուր հեռացա, որ իրենց կյանքով, այս մի նուր կյանք տա, Երևում են մեր, տաղերքը հզոր, մամդու աղոթիր, կո աղոթքի դեմ, մահնել է ազոր, տաղերքը չկա, տաղերքը չկա, երարիտ է գա, ասում է, Ձեզ համար էլ մա, սպասում ենք կգա, բարի լուր հիմա, տաղերքը կգա, բարեն լույսը տան, որ մոր աչքերից արցունքներ չգան, ասում են չգան, Ձեզ համար էլ մահ մեր տաղերք ջան, ասում են կգա, բարի լուր հիմա, տաղերքը կգա, բարեն լույսը տա, որ մոր աչքերից արցունքներ չգա. Չեմ կարող նվագեմ, համար շատ եմ ուզում օրացել եմ նվագել։ Տղերքի երգն էլ առաջին անգամ վարշ փորձեցի։ Ասում եմ, որ շատ լավ ես երգում, շատ լավ են նվագում ես։ Հա, իրականում որ նվագակցում են տղերքը երգում են, բայց ես չկարողացա։ Երանի Աստված, դա ասված, որ բոլոր տղերքը տուն վերադառնան։ Իսկ ովքեր պարզապես իրենց կյանքը նվիրեցին հենց այս վարքյանի համար, բոլորս էլ իրենց խոստանում են։ Հանդիպենք նրանց երկնքում, արժան լինենք, որ հանդիպենք նրանց երկնքում, իրենց արածի դիմաց արժան ապրենք, իրենք կպատմեն մեզ, թե իրականում ինչ եղավ, շնորհակալ եմ։